Բուդվայում Հայաստանի առաջին մեդալն ապահովեց 63 կիլոգրամ քաշային Սոնա Հարությունյանը։ Քաղաքի եզրափակիչում մեր մարզուհին մրցում էր վրացի Տեկլե Լամինիզեի հետ եւ հաղթեց մեծ առավելությամբ։ Սոնան տակտիկապես շատ գրագետ մենամարտ անցկացրեց բոլոր 3 ռաունդերում։ Բարձր հասակի շնորհիվ մեր մարզուհին մրցակցին պահում էր տարածության վրա ու ժամանակին տեղ հասցնում հարվածները։ Բոլոր մրցաբանները 5-0 հաշվով հաղթանակը շնորհեցին Հարությունյանին։ Նա կիսա եզրափակիչում է եւ ապահովել է առնվազն բրոնզե մեդալ։ Սոնայի հաջողությունը զարգացրեց 69 կիլոգրամ քաշային Անի Հովսեփյանը, որը մրցակցին հաղթեց նոկաուտով։ Մեր մարզուհին պարզապես ջախջախեց հունգարացի Ռեգինա Լակոսին։ Առաջին ռաունդի մեկնարկից Անին նախաձեռնողի դերում էր եւ հուշկու հարվածների տարափ էր հասցնում մրցակցին։ Հարվածներից մեկը չափազանց ուժգին էր եւ մրցավարը հաշիվ բացեց։ Երկրորդ ռաունդում Անի առավելությունը շատ ավելի մեծ էր։ Մրցակիցը չէր հասնում խուսափել հարվածներից։ Երկրորդ ռաունդի կեսին Անի եւս մեկ շատ ուժեղ հարված հասավ նպատակին։ Մրցավարը հաշիվ բացեց եւ տեսնելով որ հունգարացին հետ է քայլում ու դժվարանում է մնալ ոտքի վրա, դադարեցրեց մենամարտը։ Անի Հովսեփյանը դուրս գալով կիսա եզրափակի ճապահովեց մեր երկրորդ մեդալը։ Երրորդ նվաճումն ապահովեց մեր ընտրանու լեգիոները՝ Եկատերինա Սիչևան, 54 կիլոգրամ քաշային մարզիկին, քառորդ եզրափակիչում շատ բարդ մրցակից էր բաժին հասել։ Ֆին Վիլմա Վիտանեն առաջին իսկ ռաունդից գրոհում էր ու փորձում առաջին համարով գործել։ Մեկնարկային ռաունդը Ֆին բրոնզկամարտիկը շահեց 4-1 հաշվով։ Երկրորդում Եկատերինան սկսեց ավելի գրագետ պաշտպանվել ու մրցակցին բռնել սեփական գրոհների վրա։ Արդյունքում 4-1 հաշվով հաղթանակը շնորհեցին մեզ։ Երրորդ չեմպիոնական ռաունդում մեր բրոնզկամարտիկն ավելի թարմ տեսք ուներ, իսկ մրցակիցն արդեն ուժասպար էր։ Սիչևան կարողացավ ավելի շատ նպատակային հարվածներ հասցնել ու հաղթեց 3-2 հաշվով։ Մեր մարզիկը նաև ապահովեց առնվազն բրոնզե մեդալ։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։